որ դիրքում է խաղում շախտյորում, աջ կիսապաշտպան հարձակվողի դիրքում կարծես խնդիրներ սկսեցին ծագել, Մանուչարյանը վնասված ստացավ, նախորդ խաղում Վարդան Մինասյանը փորձեց Մխիթարյանին աջ հարձակվողի աջ կիսապաշտպանի դիրքում, բայց այս խաղում, քանի որ խնդիր կարող է լինել, որ Մկրտչյանը չլիներ, այսինքն այդ խնդիրն էլ է բաց մնում, Մանուչարյանի փոխարեն կարող է խաղալ Էդգար Մալաքյանը, որը նույնպես ինֆորմացիա ունեմ, որ վնասված կունի։ Մալաքյանը հիմա Գերմանիայում է եւ բուժման կուրսի անցնում։ Բացառվում է Մալաքյանը երկրորդ այդ պարագայում մնում է Լևոն Փաչաճյանի տեխնացությունը, ով Պարսկաստանի Իրանի առաջնությունում բավական հաջող ելույթներ է ունենում։ Եվ ամեն խաղից առաջ Վարդան Միասյանը ասում է, որ նա մնում է հավաքական տեխնացու բոլոր այն ֆուտբոլիստները, ովքեր հասցնում են, եթե Կարեն Մկրտչյանը չհասցնի վերականգնվել, Փաչաճյանին կտեսնենք հավաքականում, քանի որ Մխիթարյանի աջ եզրում խաղելը արդեն բացառվում է այդ պարագայում։ Գիտեք, այստեղ բազմաթիվ տարբերակներ կան, ասեմ, որ հենակետային կիսապաշտպան որպես վերջին խաղերին թիմեր հրավիրում նաև Արտակ Գրիգորյանը ուլիսից եւ Պաստանյանին էր նստած Սլովակիայում, եթե չեմ սխալվում, ինստրում է Հենակետային կիսապաշտպանի գոտին շատ ավելի քիչ խնդրահարույց է, քան կենտրոնական պաշտպանի գոտին, եւ չմոռանանք, որ վերջ-վերջո սեփական արկտակ Մակեդոնիա հետ կարելի խալ նաեւ մեկ հենակետային։ Ես ուզում եմ հարց ուղղել մեր հյուրերին, դուք մշտապես կապի մեջ եք մեր արտ երկրում հանդես եկող ֆուտբոլիստներից։ Արաս Օզբիլիսի մասին խոսակցություն կա, խնդրեմ ներկայացնել, կա այդպիսի բանակալի Երևան։ Ասեմ ձեզ, ունենք ինֆորմացիա որոշակի, որը չեն կարող պնդել, որ 100% անոց է։ Տեղեկություններ կան, որ այսքան գալու է, սակայն մինչև ինչպես առաջնշել էին, դրա ոճը չմտնի Երևան։ Լսել ենք, ունենք ինֆորմացիա, որ վնասվածքը արդեն հասցնել է, թե բուժվել է, Մակեդոնիայի հանդիպմանը հարցականի տակ է, Իռլանդիայի հանդիպմանը ամենայն հավանականությամբ գոնե 15-20 րոպե կհասցնի մասնակցել, բայց այստեղ խնդիրը ոչ թե Օզբիլիսի խաղավարականում խաղալու խնդիրը չէ, այլ մենք գիտենք, որ նա գալու է Հայաստան հայկական անձնագիր ստանալու համար, որպեսզի բոլետագայի համար, որպեսզի հարցը փակվի վերջնական, այսինքն որ Օզբիլիսը Հայաստանի հավաքականի վերջնականացու է, այլ Հայաստանի ազգային հավաքականի անդամ է։ Այո, այսօր այդ 15 րոպե խաղալը Իռլանդիայի հետ մի փոքր շատ վերացական ոչ թե մի փոքր ընդհանրապես հնարավոր չէ, եթե մենք Իռլանդիա գնում ենք Մակեդոնիային հաղթելու, եթե 4-0 Իռլանդիային հաղթելուց լինեն, կարող է մտնել ինչպես Սլովակիայի խաղին եւ այդ դեպքում մենք գիտենք ինչպիսի որակներ ունեն, նա նույնիսկ 15-20 րոպե եթե խաղը, կարծում եմ խաղալու խնդիր կա, կարծում եմ խաղալու դա մարզումներին հասկում ներգրավելու ուծի կամ այս թիմի հաշիվ կլինի օգուտ մեզ, որ դա հնարավոր կլինի, բայց հուսանք որ Իռլանդիայի խաղը չի լինի մեզ համար, առաջին հերթին հուսանք որ ողջ առողջ ներկա կլինի եւ թող 90 րոպե մասնակցի հանդիպումը, եթե ինքը իհարկե Վարդան Մինասյանը կհամարի դա ճիշտ, համենայն դեպս այսօրվա դրությամբ մենք ունենք նման տեղեկատվություն, բայց ինչքանով է դա հավաստի դեռ չեն կարող ասել, դա Օզբիլիսին մոտ կանգնած անձնավորությունից ստացված տեղեկություն է։ Այս դեպքում արդեն լավ է, որ նա ուզում է։ Երկու օրվա ընթացքում ըստում է Վարդան Մինասյանը այս հանգստյան օրերին կանալիք հանդիպումներից հետո գրապարակի կազմի վամենից կընկնի իր տեղը։ Արդեն ըստ այդ կազմի մենք հաջորդ հաղորդման հենց Վարդան Մինասյանի հրապարակած կազմով զրույցը կկառուցենք եւ կխոսենք ավելի մանրամասն նրա հոգեկան։ Մենք բոլորս մեր տարբերակներն ենք ասում, իհարկե վերջնական տարբերակը կարծում եմ բոլորիս համար միանշանակ է, որ լավագույն տարբերակը կընտրի Մինասյան Վարդանը, մեր հավաքականի գլխավոր մարզիչը, բայց դրա համար կա մի տուր։ Հայաստանի առաջնությունում շաբաթ եւ կիրակի օրերը կայանալու է հերթական տուրը եւ ես կարծում եմ այդ տուրից հետո արդեն հնարավոր կլինի խոսել այն բոլոր տեխնացուների մասին, ու մանները մենք տվեցինք, որովհետեւ այդ ֆուտբոլիստները պետք է այս տուրում էլ աչքի ընկնեն։ Պետք է ցույց տան, որ այդ որակներ ունեն Հայաստանում։ Եվ իհարկե պետք է վնասվածքներ ստանան, ինչը ցանկալի է խոսալ։ Պարտադի եւ ամենավատը, հա, այսպես ասենք, ճակերտներում վատն այն է, որ հենց Հայաստանի ազգային հավաքական երկու խաղերից առաջ կայանալու է Հայաստանի առաջնության մի գուցե ամբողջ մրցաշրջանի ամենակարևոր խաղը։ Փյունիկը հյուրընկալելու է ուլիսին։ Սա կարծում եմ չեմպիոնության համար խաղը։ Այո, մրցաշարը նաուսակ Հայաստանի առաջնության, եկեք դիտենք։ Սաուն անցում անենք հիմա։ Պատկերացնենք ինչ վիճակ էր ուլիսը 47 միավորով առաջատարն է, Փյունիկի 42 միավորից մնաց 39, որովհետև իմպուլսի հետ խաղը վերախաղարկվելու է, ինչպես այդ մասին արդեն տեղյակ եք։ Դրա մասին մեր կարծիքը մեր անցյալ հաղորդման մասին վերաբերող եւ կարծիքը։ Ամեն դեպքում որոշումը կայացված է եւ վերախաղարկություն կլինի բացառիկ թերևս իրադարձում, բայց այն լինելու է եւ Փյունիկը հիմա Գանձասարի հետ ունի 39 միավոր, երկրորդ տեղում է Լրացուցիչ ցուցանիշերով եւ Ուլիս Փյունիկ առաջատարների հանդիպումը 24-րդ տուրում թվում է իրոք
ամենակարևորը այս առաջնությունում, որովհետև եթե ուլիսը այստեղ չի պարտվում, ապա շատ բան երևի թե պարտադրվում։ Հիմա առաջարկում եմ վերհիշել, ինչպես են նախորդ 3 խաղերում այս առաջնության միմյանց հետ խաղացել ուլիսն ու Փյունիկը, հավասարություն է մեկական հաղթանակ եւ մեկ ոչ-ոքի, սա առաջին հանդիպումն է, որը կայացավ 3-րդ տուրում, դա ապրիլի 2-ին էր եւ ուլիսը հաղթեց 1-0 հաշվով, 88-րդ րոպեին Արտյոմ Ադամյանը գրավեց մրցակցի դարպասը եւ այսպես հաղթանակ բերեց, սա այն հանրահայտ հանդիպումն է, որտեղ Փյունիկը բազմաթիվ գոլային պայեր չօգտագործեց, միայն Մարկոսը մի քանի անգամ դարպասաձողին հարվածեց, բայց հենց այս խաղը ապացուցում է, որ ամեն ինչ մոռացում է եւ մնում է միայն հաշիվ։ Այո, մնում է միայն 1-0 հաշիվ։ Ուլիսը հաղթել է 1-0 հաշիվ եւ այդ թվում այդ հաղթանակի շնորհիվ էլ հիմա այսքան ունի առավելությունը, առավելությունը մեծ էր Փյունիկի, բայց իսկ այստեղ արդեն Փյունիկը նույնպես 10-րդ տուրն է, այո, եւ խաղը կայացավ մայիսի 22-ին, Փյունիկի առավելությունը ոչ միայն խաղային էր, նաեւ գոլերով արտահայտվեց, 17-րդ րոպեին Մարկոսը անդրադարձի օգնությամբ բացեց հաշիվը եւ միջև ընդմիջում Փյունիկը եւս 1 գոլ խփեց, պաշտպանությունում Ուլիսը անհաջող գործեց եւ Հովանես Հովանեսյանը դուրս եկավ դարպասապայի դեմ մեն-մենակ եւ գրավեց դարպասը 2-0։ Այս խաղում Փյունիկը իր ողջ հարցակողական ներուժը կարելի ասել ցուցադրեց, հարցակվում էր մեծ ուժերով, ամեն ինչ ստացվում էր, գեղեցիկ։ Հիշենք, որ այս խաղերին Փյունիկի կազմում մասնակցում էին թե Մարկոսը, թե Գևոր Ղազարյանը, թե Էդգար Մանուչարյանը։ Հանդգնեմ ասել, որ այս խաղում նույնիսկ առավելությունը այդքան մեծ չէր, որքան առաջին։ Բայց գոլային, որովհետև բայց գոլերը գոլային փայր օգտագործեց։ Այո, 3-0 հաշվի ժամանակ, երբ Ուլիսը կրճատեց հաշվի տարբերությունը 3-1 դարձավ, Ուլիսը 1 հիանալի պահ ուներ, եւ եթե հաշվի դառնան 3-2 այլ կերպ դասավորվեր։ Այո, սա 50-րդ րոպեն էր, Հովանես Հովանեսյանը դուբլ ձևակերպեց, երկրորդ անգամ գող փեց այս խաղում եւ 3-0 երևի թե այստեղ բոլորը մտածեցին, որ վերջ խաղի ելքը վճռված է, Ուլիսը 12 րոպե հետո կարողացավ կրճատել հաշվի տարբերությունը, Դավիթ Գրիգորյանը փոխարինման դուրս գալուց հետո դարձավ գոլի հեղինակ եւ ինչպես արդեն նշեց, այս գոլը կարելի է ինչպես ասում են կոչել Հայաստանի ազգային հավաքականի թեկնածու Արտա Գրիգորյանի անվան։ Այո, շատ գեղեցիկ։ Ամբողջ գրողը ինքը տարավ, ինքը կազմակերպեց, նա շրջվեց այս փոխանցումը կատարեց, հիմա կտեսնեն կրկնապատկերը, ահա վերջին պահը արդեն փոխանցումը կատարելու պահը եւ մեծ հաշվով այստեղ Դավիթ Գրիգորյանը անհանջող հարվածեց, դարպասապա մոտ էր իրավիճակը 3-1, հետո Ուլիսը հիանալի պահ, ինչպես Արմեն նշեց, չօգտագործեց, հանդիպումն ավարտվեց Փյունիկի հաղթանակով եւ 1 ոչ-ոքի թիմերը խաղացին 17-րդ տուրում օգոստոսի 6-ին, շատ արագ գոլ եւ շատ գեղեցիկ գոլ խփեց Փյունիկը, Էդգար Մանուչարյանը միջև Ուրալ գնալը Փյունիկի կազմի վերջին գոլերից մեկը խփեց։ Սա վերջինն է։ Վերջին գոլը, այո։ Շատ գեղեցիկ հարված, անսպասելի դարպասապայ համար, բայց երկրորդ խաղակեսի սկզբում Սամուել Զոկուն ստանդարտի խաղարկումից հետո խփեց պատասխան գնդակը։ Այս հատվածում Փյունիկը 2 անընդմեջ մեջ հանդիպում այսպես ավարտեց, արագ գոլ խփեց եւ ոչ ոքի Գանձասարի եւ Ուլիսի հետ։ Այսպես եւ վերջում այս հանդիպման ընդհակառակը պատկեր միանգամայնալ է, որ դու երկրորդ խաղացում Ուլիսը արդեն շատ մեծ առավելություններ եւ այնպիսի պահեր չօգտագործեց, որ զարմանալի ուղակի 2-3 մետրից Գևորգ Նրանյանը հիանալի պաուներ դարպասաձողը Փյունիկին փրկեց, այդ խաղում արդեն Ուլիսի առավելությունն է շատ մեծ։ Հիմա մենք նաեւ արագ տեսնենք, թե ինչ խաղ կապա հանդիպումները հաջորդ տուրի 24-րդ տուրի բացի վերոյի շալ խաղից, որը կայանալու է Ուլիսի եւ Փյունիկի միջև, Փյունիկի դաշտում է կայանալու հանդիպումը հանրապետականում, սկսվելու է ժամը 19-ին, նույն օրը ավելի վաղ ժամը 16-ին, նկատեք խաղերի ժամերը արդեն փոխվում են, 1 ժամ էլ շուտ են սկսվում բացառությամբ հանրապետականում կայանալի խաղերի, Արարատը կընդունի Իմպուլսին Հրազդան ստադիոնում եւ հոկտեմբերի 2-ին եւս 2 հանդիպում Շիրակ Գանձասար Իջևանում եւ Բանանց Միկա Բանանց ակումբի մարզադաշտում, այսպեսին է լինելու տուրը եւ մենք ուղիղ հեռարձակմամբ ձեր ուշադրությանը կներկայացնենք ամբողջ 4-րդ շրջանի կենտրոնական հանդիպումը Փյունիկ։ Շարունակելով ակումբային ֆուտբոլի մասին մեր ինֆորմացիան, նաեւ տեղեկացնենք, որ այս խաղերից հետո մինչ հավաքականի խաղը տեղի կունենա Երևանի հանրապետականում եւս 1 ակումբային խաղ, նորանկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ Երևանում հանդես կգա գերմանական թիմ ընկերական խաղով եւ կհանդիպի մեր կապանի Գանձասարին, խոսքը Գերմանիայի երկրորդ Բունդեսլիգայում հանդես եկող Կարլսրուե ակումբի մասին է, հանրահայտ թիմ, որը ընդամենը 2 տարի առաջ դուրս մնաց Գերմանիայի Բունդեսլիգայից եւ հիմա խաղում է առաջին երկրորդ Բունդեսլիգայում, չնայած դրան բավականին լավ ֆուտբոլիստներ կան, մեր երկրպագուներին հիշեցնեմ հոկտեմբերի 5-ին
երեկոյան ժամը 20:00-ին հանրապետական տեղի կունենա ընկերական խաղ։ Եվ հանրային այդ խաղն էլ ներկայացնելու է շողակատ ալիքով ցածրվելու է խաղողի եթերում, բայց ես կարծում եմ, որ աջակցությունը երկրպագուների շատ տեղին կլինի, որովհետև վերջիվերջո մենք ամեն օր չենք տեսնում նման ֆուտբոլ, մենք ամեն օր չենք տեսնում գերմանական հայտնի ակումբի ժամանումը Երևան, եւ այդ առումով հարցս մեր երկրպագուների ղեկավարներին, պատրաստում եք Գանձասար կարսրոյի խաղին աջակցել հայկական ակումբին։ Դա կարելի է համարել մեր որպես, այսպես ասած, վերջի փորձ պատասխանատու խաղից առաջ, այո, նախնական որոշմամբ գնալու ենք մենք այդ խաղին, աջակցություն ցուցաբերելու ենք եւ կուզենայի նշել, այս կիրակի ժամը 2-ին նույնպես հավաքվում ենք մարզադաշտում հանրապետականում, բոլոր այն երկրպագուները, ովքեր ցանկանում են գալ մեր այդ սովորել նոր երկերը, նոր վանկարկումները, խնդրեի միանային մեզ այդ օրը, ասեմ, որ ունենք հայկական հայրենասիրական նոր երկեր, նոր վանկարկումներ, բոլորին կոչում անում միանան մեզ։ Ձեր երկերից ամենանորի, թերևս ամենաթարմի շնորհանդեսը նույնպես եղավ մեր հաղորդման ժամանակ Արա Գևորգյանի ստեղծագործությունը, եթե չեմ սխալվում, այնպես որ շատ գեղեցիկ բաներ սպասում ենք։ Ես կցանկանամ Սերգեյի ասած խոսքերից մեկը, գլխավոր փորձ, հա, իսկ կարելի է Գանձասար կարսրոյի խաղը դարձնել մեր երկրպագուների համար գլխավոր փորձ։ Միգուցե մենք այդ օրը ստադիոնում հավաքվելով կարողանանք Հայաստան-Մակեդոնիա հանդիպման նախերգանքը տալ, իրար ֆուտբոլասերներով նաև աջակցենք, կարողանանք պատրաստվել Մակեդոնիայի խաղին եւ այդ էներգետիկան, այդ դրական էմոցիան բերել նաեւ Մակեդոնիայի խաղին։ Գալե կոչանալ բոլոր այն ֆուտբոլասերները, ովքեր արդեն ձեռք են բերել Հայաստան-Մակեդոնիա հանդիպման տոմսեր, հնարավորինս մեծ քանակությամբ հաճախեն հենց Գանձասար կարծրոյի հանդիպանը, այդ մտոլորտը զգան։ Մտոլորտը զգալու խնդիր կա, այո։ Երկու բառ էլ խոսենք Իռլանդիայի խաղից, ասեմ, որ մենք նախատեսում ենք այդ խաղին էլ գնանք ֆեդերացիայի օգնությամբ, աջակցությամբ, բոլոր մեր հայրենակիցները, ովքեր պետք է Սփյուռքից եւ Հայաստանից գնան, մեկ ինֆորմացիոն տեղեկատվություն, տոնսերը միայն վաճառ կլինելու է օնլայն տարբերակով, մանրամասն ինֆորմացիա կարող են հայ երկրպագուները, մանրամասն ինֆորմացիա կարող են գտնել այդ մասին ֆեդերացիայի կայքից։ Այո, այն երկրպագուները, ովքեր ցանկանում են մի տեղում երկրպագել Հայաստանի ակնհայտ, այսպես կոչված հայկական տրիբունա։ Ես հնարավոր է ձեռք բերել մինչև օկտեմբերի 7-ը։ Ես կարծում եմ, որ ձեր մասնակցությունը արտագնա խաղերին շատ ավելի կարևոր է, ոչ թե այդ փոքր խմբով երկրպագելը, այլ մարկանց խմբերին հավաքելը, որոնք բոլորով իրար հետ կարողանում են երկրպագել Հայաստանի հավաքականին, եւ այդ առումով ես ձեր փոքրիկ խմբի մասնակցությունը ես շատ եմ կարևորում, որովհետեւ այդ բավականին մեծ հայկական համայնք ներկա լինում էր բոլոր արտագնա խաղերին, նրանց պետք է կազմակերպել, ինչը դուք շատ հաջող անում եք։ Մեր ժամանակը լրացավ, կրկին հաղթանակ, բնականաբար միայն հաղթանակի հույսով ես սպասում եւ հիշեցնենք, սա մեր վերջին հաղորդումը չէ Հայաստան-Մակեդոնիա հանդիպումից առաջ, մենք կհանդիպենք նախորդին հոկտեմբերի 6-ին մոտ նույն ժամին, եւ այդ ժամանակ արդեն ամբողջությամբ կներկայացնենք Հայաստանի հավաքականում տիրող իրավիճակը։ Հաղթանակի սպասումով բոլորիս այդ ցանկությունը նաև մաղթենք եւ կհանդիպենք հոկտեմբերի 6-ին։Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը